Նելի ջան, տուն գնա, աղջիկ ջան։ Քանի օր այստեղ ես։ Գնա հանգստացի։ Չէ, ինձ ձեզ հետ շատ հետաքրքիր է։ Լավ, դե դու էլ մեծ կին եմ։ Ինչ կա ինձ հետ հետաքրքիր։ Նախ մեծ չեք, համարյա իմ պապայի հասակակիցն եք։ Հետո էլ ես ձեզնից շատ բան ունեմ սովորելու։ Գիտես, ամբողջ կյանքում երազել եմ քեզ նման հարսիկ ունենալ, որ Գորիս կողքին հոգատար, նվիրված կին լինի։ Որ երբ որ գնամ ես աշխարհից, հոգիս հանգիստ լինի։ Ես համոզված եմ, որ վիրահատությունը շատ լավ է անցնելու։ Դուք դեռ երկար տարիներ կլինեք ձեր տղայի կողքին։ Նելի, ես քո մասին եմ խոսում։ Իսկ դու ինչ ես անում։ Խոսքը կտուրն ես գցում։ Ես ու Գորը շատ քիչ ենք շփվել։ Ես չգիտեմ ինչ կարծիք ունի իմ մասին։ Գորս փակ տղա է։ Զգացմունքների մասին քիչ է խոսում, բայց որ նվիրվեց մեկին, այդ մինչև կյանքի վերջը։ Ես էլ եմ այդպիսին։ Հա, իդեալական զույգ ենք։ Մենակ թե էս տագնապն ու անհանգստությունն անցնի, էս օրերը անցնեն, գնամ, Գորը, երեխեքը տուն վերադառնան, նորմալ կյանքով ապրեն։ Հա, հիմա դա բոլորիս ցանկությունն է։ Տիկին Աշխեն, ո՞նց եք։ Էդ դուք պիտի ասեք, բժիշկ ջան։ Ինձ հետազոտության պատասխանները գոհացնում են։ Վաղը չէ մյուս օրը ձեզ կվիրահատենք։ Հիմա ամենակարևորը, որ դուք պոզիտիվ լինեք։ Ես իմ պրակտիկայի ընթացքում շատ անհույս հիվանդների եմ հանդիպել, բայց իրենք իրենց կամքի, լավատեսության շնորհիվ փրկվել են ու հիմա ողջ առողջ ապրում են։ Կփորձեմ։ Նելի ջան, գնա տուն, աղջիկ ջան, գնա հանգստացի։ Չէ, ես դեռ կմնամ։ Պապան գալու է հետևիցս։ Ինձ Գորի մանկությունից կպատմեք։ Կպատմեմ, սիրո։ Դե գնամ սուրճ բերեմ ու գամ։ Տղեկ, սիգարետ կա։ Մի հատ կա իմ մոտ։ Երկու հատ էլ իմ մոտ է։ Շատ է լավ, էդ ինչ է։ Գնամ խանութը առնեմ գամ։